աննախարար տարածաշրջանում ինչ է կատարվում։ Նիկոլ Փաշինյանն ասում է պետք է պետությունների նկատմամբ կեցվածք փոխենք։ Դա ինչ է ենթադրում, ինչ կեցվածք վերցնենք Թուրքիայի, Ադրբեջանի նկատմամբ, ինչ կասեք։ Այսօր վաղուց են առիթը չի խոսելու։ Այդ բոլոր հարցերին պատասխանները կտան։ Տարածաշրջանում, բայց պայթունավտանգ իրավիճակ է։ Չունեք ասելիք դուք։ Պան նախարար, հայտարարվել էր զինված ուժերի բարեփոխման մասին, հայեցակարգում ինչ է ներառված։ Պան նախարար, զինված ուժերի բարեփոխման հայեցակարգում ինչ է ներառված։ Լսեք ինձ, ոտի վրա այդպիսի հարցերին չեմ պատասխանում, ես բոլոր այդ հարցերի պատասխանը կտամ։ Դուք նստած միայն ռուսական լրատվամիջոցներին եք հարցազրույց տալիս։